Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Նախ հաշվի առեք, որ ուղղակիորեն ինքը չի հաստատել, որ իրենք հրաժարվում են, շատ ընդհանրական պատասխան էր տվել, բայց հնարավոր է նմանատիպ իրավիճակ, որ իրենք հրաժարվում են, բայց ավելի հավանական տարբերակ է ինձ համար, որ ոչ թե իրենք են հրաժարվում, այլ Ադրբեջանի իշխանություններն են, այսինքն բանտի ղեկավարությունն է այդպես ներկայացնում, որպեսզի հարազատները տեսակապով կապ չունենան, ապացույցները ավելի հստակ չստանան, բայց մյուս տարբերակն էլ ձեր հարցի ենթատեքստը ավելի մանրամասն ներկայացնելով, հնարավոր է նաև, որ խոշտանգումների այնպիսի հետքեր կան, որ հենց իրենք, այսինքն մեր հայրենակիցները չեն ուզում տեսակապով երևալ, որպեսզի ցույց չտրվի իրենց վիճակը և հարազատները ավելի մտահոգված չլինեն։ Սա էլ հնարավոր տարբերակ է, բայց կրկին ասեմ, որ ինձ համար ավելի հավանական է թվում, որ տեսակապի հնարավորությունը թույլ չեն տալիս Ադրբեջանի իշխանությունները։